Հարգելի ընդդիմներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն ակունք ռադիոհանդեսից։ Սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք հայկական լեռնաշխարհը մշակույթի ու քաղաքակրթության հնագույն ակունքներում զրույցը։ Երևան քաղաքի պատմության թանգարանի հնագույն եւ միջին դարերի պատմության բաժնի վարիչ Անժելա Տերյանի հետ։ Տիկին Տերյան, դուք մինչ այժմ ներկայացրիք Պաստորեն բանավոր, այսպես ասենք, աղբյուրներ Արի եւ առհասարակ մեր տարածաշրջանում հայ գոյության մասին։ Հետաքրքիր է, ինչ են փաստում պատմագրությունը եւ պատմագրական նյութերը այդ մասին։ Նախ հետաքրքիր է, օտարը եւ հայկական, այսպես տարանջատենք, այդ աղբյուրները ինչ են վկայում, գրավոր աղբյուրները։ Ինչպես ասեցի, Արաստո պաշտամունքի մասին համարյա ոչինչ չունենք։ Սակայն 40-ական թվականներին Ղափանցյանը գրեց Արագեղեցիկ պաշտամունքը աշխատությունը, որտեղ Արագեղեցիկին համարում էր նաև Աստված։ Այսինքն, ինչ որ արձագանքներ ունենք, բայց վստահորեն պատմագրության մեջ չունենք այդպես։ Ես արդեն հիշատակեցի, որ չկա Արաստո պաշտամունքի մասին որևէ գրավոր հիշատակություն, ոչ մեզ մոտ, ոչ էլ որևէ տեղ, բայց ամբողջ նյութը եւ հնագիտական, եւ հոգեվոր, եւ ազգագրական տանում են նրան, որ մենք ունեցել ենք Արաստո պաշտամունք։ Այնպես որ հիմա պետք է զբաղվենք դրանով։ Իսկ իրենց արիացի համարող ժողովուրդները ինչ զրույցներ կամ գրավոր աղբյուրներ ունեն այս մասին։ Սկսենք նրանից, որ հայկական լեռնաշխարհում արարվեց մարդը, որը ունեցավ Արաստո պաշտամունք, ասացինք, որ դա նրա հոգևոր ընկալումներում է, իր աշխարհագրական անձնական անոններն են, բայց ինչ որ մի ժամանակ եկավ, երբ որ հայկական լեռնաշխարհը ի վիճակի չեղավ ապահովելու իր աճող բնակչությանը, հատկապես հացահատիկով, եւ զարգացող գյուղատնտեսությունը պահանջում էր նաեւ նոր արոտավայրեր, բնակչությունը շատանում էր։ Մենք գիտենք, որ հայկական լեռնաշխարհը նաեւ հրաբուխների, երկրաշարժերի երկիր է, հաճախ այդպիսի երկրաշարժեր էին լինում, որոնք ավերում էին ամբողջ բնակավայրերը, եւ ահա բնակչությունը ինչ որտեղ սկսեց հեռանալ երկրից, ոչ թե դրա համար, այլ հիմնականում աճող բնակչությունը բավարարելու համար սկսեցին հեռանալ։ Նախնական շրջանում դա հիմնականում, ասացի, սննդի համար էր ինչ որտեղ, հացահատիկի, անասնապահության համար էին հեռանում, եւ ահա հեռացող ցեղը բնականաբար իր հետ տանում էր նախահայրենիքում ստեղծված աստվածների պաշտամունքը, սովորույթները, ավանդույթները, զրույցները, որոնք հետագայում նա պահպանում էր։ Այ շատ հետաքրքիր օրինակ Բասկերի պարագան, որտեղ նրանք ոչ միայն պահպանեցին ավանդույթները, այլ նաև այնտեղ աշխարհագրական անվանումները պահպանեցին։ Գետերին տվեցին Արաքս անվանումը, լեռներին տվեցին Արալար անվանումը, որ Արարատ անվանի չոր տեսակ է, քաղաքներ հիմնեցին Վան եւ այլ, նույն բանը տեսնենք Ֆրանսիայում։ Մի խոսքով, այդպես փորձում են պահպանել, Անգլիայում։ Ես այդ մասին անկեղծորեն ասեմ, հիմա ինչ որ նոր աշխատանք եմ գրում, Եվրոպայի ժողովուրդների գրավոր աղբյուրները իրենց նախահայրենիքի, հայերի ու Հայաստանի մասին, եւ այնտեղ շատ մանրամասն կանդրադառնամ անպայման այդ հարցերին։ Հիմա ուղղակի թրոցիկ ձևով ասեմ, որ նրանք պահպանում էին ամեն ինչը, ինչ որ այստեղից տանում էին իրենց հետ։ Իսկ հետագայում դե բնականաբար գրավոր աղբյուրները նրանք չունեին։ Իսպանիայի բնակիչները կամ գալերը, դրանք հազարավոր տարիներ առաջ են հեռացել։ Ցավոք գրավոր աղբյուրներ չկա, որ այդ մասին նշեն։ Սակայն ինչ որ բաներ այնուամենայնիվ պահպանվել է, ավանդույթների, զրույցների, որը միջնադարում գրի են առնվել։ Հիշենք օրինակ անգլոսաքսոն քրոնիկները, որ արդեն շատ է դա այդ մասին խոսում, բայց ամեն դեպքում շատ լավ բնութագրում է, որտեղ նշված է, որ բրիտները եկել են Հայաստանից, հենց Հայաստանից։ Իհարկե այնտեղ փորձեր արվեցին Արմորիկա ասելու, իբր թե սխալ է գնացել, Արմենիա չի, այլ Արմորիկա է, Ֆրանսիայի հյուսիսում գտնվող ինչ-որ Արմորիկայից են եկել բրիտները, բայց բնագիրը հենց Արմենիա է ասում։ Իսկ գերմանական գրավոր աղբյուրները բացահայտորեն գրում են, որ իրենց նախնիները, բավարացիները եկել են Հայաստանից, իսկ գալերը նույնիսկ, կելտերը, սլավոնական աղբյուրները, այնտեղ Վելեսի գիրք կա, որտեղ բացահայտ գրվում է, որ իրենք եկել են հայկական լեռնաշխարհի հարավային մասերից, եւ այս բոլորը նրանք իհարկե իրենց գիտակցության մեջ պահում են, գիտեն այդ բոլորը, եւ այս արի ցեղին պատկանելու գիտակցությունը, եթե մեզ համար, այստեղ մնացողներից համար սովորական բան է, մենք արի, հա, Աստծո պաշտամունք ունենք, ինչ, բայց գնացողների համար, երբ որ իրենք ուրիշ ցեղերի հետ են շփվում եւ ուրիշների հետ հարավանության մեջ,
մեջ էին ապրում, նրանք փորձում են պահպանել, որ իրենք արաստու պաշտամունքներն ուսը, որ իրենք արաստու որդիներն են։ Օրինակ Հնդկաստանում, երբ որ գնացին, երրորդ, երկրորդ հազարամյակներում, Հնդկաստան գնաց արիական ցեղը, այնտեղ նրանք, գիտեք, դրավիդները, մարդաբանական տեսակը ինչ տեսակի է, նրանք քիչ էին արիները, որ այստեղից գնացին, և հասկացան, որ իրենք կուկ կգնան դրավիդներին անմիջապես, և արգելքներ դրեցին, չշփվել նրանց հետ, չամուսնանալ, չգիտեմ ինչ, և այդպես պահպանեցին իրենց ինքնությունը արիները Հնդկաստանի։ Նույն բանը կատարվում էր նաև Եվրոպայում, նաև սլավոնների մոտ։ Մի խոսքով, այսպես պահպանում էին, բայց այնքան երկար ժամանակ անցավ, որ նրանք փորձեցին նաև, չնայած միջնադարում միշտ հիշում են իրենք, որ քարտեզները ամբողջ միջնադարյան, Հայաստանը հանդես է գալիս իրենց գրավոր աղբյուրներ որպես հավատարիմ, որպես հետաքրքիր մի երկիր, քարտեզներում պարտադիր Հայաստանը կա, բոլոր աշխարհի հնագույն քարտեզի վրա Հայաստանը կա, բաբելական քարտեզներ դա, որտեղ կա Հայաստանը, մինչև այսօր, արդեն դի գիտենք մի քիչ ինչ է կատարվում այսօր, բայց միջնադարյան ամբողջ քարտեզագրությունը առանց Հայաստանի չի, և շատ մեծ տարածքում է այդ Հայաստանը մատնանշվում, այնպես որ նրանք մինչև 19-րդ դարի սկզբները հիշում էին, որ իրենք Հայաստանից են, որ իրենց արմատները այստեղ էին։ Սակայն, բայց հիմա նրեցեք, մի ուրիշ տեսակի հետաքրքրություն է առաջացել հայերի և Հայաստանի նկատմամբ, անբացատրելի հետաքրքրություն։ Հատկապես 19-րդ դարը շատ բան փորձեց սրբել տաներ մարդկանց հիշողությունից, և քաղաքական աննպաստ պայմաններ ստեղծեցին Հայաստանի համար 19-րդ դարում։ Գիտենք, որ Հայաստանը բաժանված էր երեք պետությունների միջև՝ Ռուսաստան, Թուրքիա, Պարսկաստան, և հայերի բոլոր ջանքերը ստեղծել միասնական հայկական պետություն, Հայաստան պետություն հաջողություն չէր ունենում, որովհետև երեք պետություն թույլ չէին տալիս, կային նաև ուժեր, համաշխարհային ուժեր, որոնք սկսեցին զբաղվել այդ հարցով և թույլ չտալ, որպեսզի հայերը ուժեղանան։ Ամեն ինչ անում էին, որպեսզի հայ ազգը մնա այդ վիճակում։ Եվ ահա այս վիճակում, իսկ հետո արդեն գիտենք ինչ եղավ, մի փոքր մաս ազատագրվեց, իբր թե դեռ Ռուսաստանին անցավ, ոչ թե ազատագրվեց, ես չեմ կարող ասել, որ դա ազատագրում էր, պարզապես անցավ Ռուսաստանին, իսկ ինչ եղավ 19-րդ դարի վերջում, բոլորս գիտենք արդեն, և 20-ի սկզբին, այս ամեն ինչը հասցրեց նրան, որ համաշխարհային քաղաքականություն վարող ուժեր հասան նրան, որ Հայաստան անունը պարզապես ուզում էին վերացնել աշխարհի երեսից։ Հիշում ենք, դա միջնադարում Հայաստանը ինչ երկիր էր, ինչ հպարտությամբ էին ասում, որ Հայաստան երկիր կա, և 19-րդ դարի քարտեզներում Հայաստանը ընդհանրապես չենք տեսնում արդեն։ Դե արդեն գիտենք ինչեր կատարվեցին, ցեղասպանություն և այլը և այլը, և ինչ որտեղ հաճելի չէր մարդկանց ասել, որ ինքը ցեղասպանված ժողովրդի հետնորդ է, և ինչ որտեղ այսպես դժվար է, և նույնիսկ պատմաբաներ հայտնվեցին, գերմանական պատմաբաներ կա, անգլիացիները հատկապես մինչև վերջերս այդպես շատ կտրուկ են, ժխտում են իրենց Հայաստանից ծագած լինելու պարագան, բայց չէին կարող երկար այդպես շարունակել, որովհետև նոր ուսումնասիրություններ կատարվեցին, որովհետև մարդաբանական, լեզվաբանական ուսումնասիրությունները, հնագիտական ուսումնասիրությունները մարդկանց անդադ բերում էին դեպի Հայաստան, դեպի հայկական լեռնաշխարհ։ Իհարկե 19-րդ դարում, նաև 20-րդ դարի սկզբին, այժմ էլ Հայաստան անոնը չի հնչում ուսումնասիրողների շուրթերից կամ նրանց աշխատություններում, օգտագործում են Թուրքիա, Արևելյան Թուրքիա, Անատոլիա և այլն, այնուամենայնիվ իրենք էլ են հասկանում, որ դա Հայաստանն է, և փաստորեն բոլոր ճանապարհները տանում են դեպի Հայաստան, հնդեվրոպացիների, արիական ցեղերի, նախահայրենի որպես բոլոր ճանապարհները տանում են Հայաստան, և այժմ իսկապես ես էլ եմ զգում, որ իսկապես հատկապես գերմանացիների մոտ շատ նկատում եմ, իսկ ես մի քանիսի հետ հանդիպել եմ, որոնք պարզապես սիրահարված են Հայաստանին, գիտեն իմիջալոց, շատ շատերը գիտեն իրենց այդ գրավոր աղբյուրների մասին, այնպես որ գենետիկ կապն է գուցե խոսում նրանց մեջ, նաև անպայման պետք է խոսի, որտեվ ինչ է նշանակում դու նախահայրենիք չունես, ինչ որտեղ դու պետք է ծագես, չէ՞, մարդուն շատ է հետաքրքրում այդ բանը, ինքը որտեղից է ի վերջո, իր ազգը, իր արմատները որտեղ են, և կարծում եմ անպայման հաղթանակի այս ճշմարտությունը։ Ձեր խոսքի մեջ դուք ասացիք, որ լեզվաբանական և մարդաբանական ուսումնասիրությունները նույնպես վկայում են այդ մասին, եթե կարելի մենք գիտության այդ երկու ոլորտների մասին նաև խոսենք, նախ լեզվաբանության, ինչ է ապացուցում լեզվաբանությունը։ Գիտենք, որ ընդհանրապես գիտնականների մեջ երկու տեսակետ կա, մի տեսակետը այն է գիտական աշխարհում, որ հնդեվրոպացիները ունեցել են մեկ նախալեզու, որից հետո առաջացել են մյուս լեզուները, բայց կան մասնագետները, որոնք չեն ընդունում դա, գտնում են, որ յուրաքանչյուր հնդեվրոպական լեզու ինչ-որ բարբարից է առաջացել, նախալեզու չի եղել։
Սա մի քիչ դժվար պատասխանելու հարց է, շատ են զբաղվել։ Այնուամենայնիվ լեզվաբանությունը, հատկապես հայոց լեզվի բարբարները շատ մեծ նշանակություն ունեն։ Եվ ես շատ եմ ափսոսում, որ մենք շատ բարբարներ կորցրել ենք արդեն եւ Արևմտյան Հայաստանում, եւ այստեղ Արևելյան Հայաստանում հատկապես Գարդմանի տարածքում շատ գյուղեր կային։ Գիտենք, որ յուրաքանչյուր գյուղի լեզուն, խոսակցական լեզուն, հա, մյուս գյուղը կարող է նաեւ չհասկանալ։ Եվ պատկերացրեք, այս գյուղի խոսվածքը, եթադրենք այդ գյուղի բնակիչները դուրս են գալիս եւ գնում են ինչ-որ մի ուրիշ երկիր, այնտեղ փակ միջավայրում իրենք զարգանում են, այնտեղ նոր լեզու է առաջանում, այսպես են առաջացել արիական կամ հնդեվրոպական լեզուները։ Այդ է նաեւ պատճառը, որ գերմանական լեզվի մեջ ինչքան նման բառեր ենք հանդիպում մեր հայկական գյուղերում խոսած բարբարների հետ։ Հեր, օրինակ, ես չգիտեի, որ անգլիացիները մազին հեր կարող ասեն, որտեղ մենք էլ ենք հեր ասում, չէ՞։ Այդպես դուր շատ հետաքրքիր բաներ կա։ Ես իմ տատիկիցս լսում էի բառեր, որոնք եթե գերմաներենում կամ անգլերենում հանդիպում էի։ Փաստորեն այսպիսի լեզվաբանական ապացույցները թույլ են տալիս ասել, որ իսկապես հնդեվրոպացիների նախահայրենիկը Հայաստանն է եղել, որտեղ հայերը բնիկներն են այստեղ։ Ի վերջո համեմատական լեզվաբանությունը դավաղուցածել է։ Այո, այո, դե հատկապես Ջահուկյանը եւ մյուսները շատ զբաղվել են այդ հարցերով, որ համեմատական լեզվաբանության, նաեւ օտարերկրային բուլղարացի լեզվաբան կա այդպես, զբաղվել են շատ այդ հարցերով եւ համոզվել են իսկապես, որ նախահայրենիկը սա է եւ հայերենը շատ ընդհանուր բաներ ունի մյուս լեզուների հետ։ Արմատները շատ են պահպանվել բավական մեծ քանակությամբ։ Այո, շատ շատ, այնպես որ շատ մեծ աշխատանք կա նաև անելու հայ բանասերների համար, այս համատական լեզաբանության համար։ Ընդհանրապես հայ գիտնականները կարծում շատ շատ մեծ անելիք ունեն անելու հայերենի հատկապես, այո, այո, աշխարհի ներկայացնելու համար։ Իսկ մարդաբանության համար նույնպես կարող ենք ասել, որ 19-րդ դարի վերջում նորից արմենոիդ մարդաբանական տեսակը գիտնականները առաջ քաշեցին, ֆոն Լուշանի կողմից գերմանացի մարդաբան առաջ քաշվեց այդ արմենոիդ մարդաբանական տեսակի մասին կարծիքը, եւ եթե արմենոիդ է, բնականաբար պետք է լինի հայկական լեռնաշխարհում։ Դա մեր ժողովրդի համար շատ ծանր տարիներ էին, 17 դարի վերջ 20-ի սկիզբ, գիտենք ինչ վիճակ էր, այնուամենայնիվ գիտնականները զբաղվում էին այդ հարցերով եւ որոշեց, որ այդպեսի տիպ կա։ Իսկ որ տիպն է, դե բոլորս գիտենք, հայերին բնորոշ ինչ տիպ կա։ Հիմնական կլոր գլուխ, բարձր քթոսկր, խոշոր աչքեր, տափակ ծոծրակ, ալիքաձև մազեր, մաշկի բաց գույն եւ այլն, եւ ընդհանրապես հայերին բնորոշ են, շատ հետաքրքիր է, եւ աչքերի բոլոր տեսակները, որ կան բոլոր հնդեվրոպացիների մեջ, կանաչ, կապույտ, սև, դարչնագույն, բոլոր աչքերը հայերը ունեն։ Նույն բանը նաեւ մաշկի տեսակետից։ Փաստորեն հնդեվրոպական ժողովուրդներին արիական ցեղերին բնորոշ բոլոր հատկանիշները հայերը ունեն իրենց մեջ։ Սա էլ է ապացուցում, որ իսկապես Հայաստանն է արիական ցեղերի հայրենիքը։ Երևի հասկանալ մարդաբանության մասին։ Դուք Աստծո մասին շատ խոսեցիք։ Հետաքրքիր է, պահպանվել են արի պաշտամունքային կառույցներ կամ պաշտամունքը հաստատող այլ վկայություններ։ Ասեմ, որ ցավոք չեմ պահպանվել, որովհետև հազարամյակներ շարունակ չէր կարող պահպանվել, բայց քանի որ ինքն Արա Աստվածը իր ամբողջ հատկանիշները տվել է տարբեր աստվածների, փաստորեն ասենք Արա Մազդին նվիրված տաճար կամ Արա Գեղեցիկին, բնականաբար Արա Գեղեցիկը որպես ասենք աստված ենք համարում, այդպես նա էլ իր հատկանիշները տվել է Արա Մազդին եւ մյուսներին։ Արա Մազդ, Վահագն, մեր հեթանոսական աստվածները բոլորը ինչ որ բան վերցրել են Արայից։ Եթե Արը կամ Արան արևի աստվածներ, կրակի աստվածներ, արարիչներ, ապա ինքը իր հատկանիշները տվել է հետագա ժամանակաշրջանի մյուս աստվածներին։ Արա Մազդը բոլոր աստվածների հայրն է, ինքը արարիչն է, արարչագործական իր հետ ամբողջ հատկանիշները տվել է Արա Մազդին։ Միհրի կրակի աստվածներ, Վահագնը նորից կրակի աստվածներ, արևի ու կրակի աստվածներ, Միհրը նույնպես արևի կրակի աստվածներ, փաստորեն այսպես իր հատկանիշները տվել է։ Եվ ահա մենք ամենահին տաճարը, որ ունենք, որի մասին մենք պատկերացում ունենք, դա Մուսասիրի տաճարն է, Բալավատյան դարպասների վրա հայտնաբերված, ասորական թագավորը իր արշավանքի ժամանակ նվաճել է այդ Մուսասիրը, և նվաճման պահը, թե ինչպես են իր զինվորները թալանում տաճարը, դա հավերժացրել է այսպես ասած այդ դարպասների վրա, և Մուսասիրի տաճար է, որը Գառնու նման տաճար է, իսկ հետագայում նաև այդ տաճարի ձևերը մենք տեսնում ենք հունական տաճարաշինության մեջ։ Փաստորեն այդ տեսքը այսօրվա Գառնու եւ հունական այդ ամբողջ այդ տաճարները նախահիմքը հանդիսացել է Մուսասիրի տաճարը։ Իսկ Մուսասիրը գիտենք, որ ուրոտական ժամանակաշրջանի Խալդի Աստծո կենտրոններ, Խալդին նույնպես միջալոց հենց Արարիչ Արա Աստծո պաշտամունքի հատկանիշներն է ունեցել, նա էլ է ամենազոր, էլի Արարիչ, էլի Արևի Աստված, Ռազմի Աստված եւ այլն։
Եվ փաստորեն ճարտարապետական այդ տեսակը հունական ճարտարապետությանը, որ ասում ենք, հունական տաճարներ, հատույն հիմքը նույնց հանդիպում ենք Հայաստանում։ Իսկ որ Մուսասիրի այդ տաճարը, որը գտնվում է հայկական լեռնաշխարհի հարավում, դա ինչ է ցույց տալիս, ուրատական ժամանակաշրջանում էլ հարավում էր փաստորեն, դա կենտրոնը, փաստորեն ենթադրենք Էջմիածին, մեր կրոնական կենտրոնը երկրի հարավում է, հոգևոր կենտրոնը հարավում է գտնվում երկրի, դա նշանակում է, որ դա հին, շատ ավելի հին պաշտամունք է, որտեղ երկրի կենտրոնում պետք է գտնվի կրոնական տաճարը, չէ՞ կենտրոն։ Բայց այս դեպքում տեսնում ենք ծայրամասում, իսկ դա նշանակում է, որ դա շատ հին տաճար է եղել և ասենք Ուրարտուից առաջել, Միտանիից առաջել, ընդեղ հոգևոր կենտրոն է եղել Մուսասիրը։ Այնպես որ առաջին տաճարը, որը կարող ենք ներկայացնել աշխարհին, հայկական առաջին տաճար, դա Մուսասիրի տաճարն է։ Դուք գրքում արևի մասին շատ եք խոսում, Աստծուն համարելով նաև արև։ Արև Աստված, այո։ Խնդրեմ ներկայացրեք ձեր տեսակետը։ Առանց արևի մարդը հասկանում է, որ ինքը ապրել չի կարող, առանց արևի չէր կարող գյուղատնտեսություն լինել, չէր կարող կյանք լինել, կյանք առհասարակ չէր կարող լինել, իսկ կյանք արարել էր իրեն Արա Աստվածը, չէ՞, ինչ որտեղ Արան և արևը միացվել են իրար կարծես, թե պաշտամունքները, որպես միակ Աստված, ինչ որտեղ նաև սկսում է արևին պաշտել, տեսեք նույնն է արև, արեգակ, Ար, Արա, հետևից գնում ենք, փաստորեն որից Արն ենք տեսնում, այսինքն Արը, արևը, արեգակը և Ար Աստվածը, Արարիչ, միահուսվել են իրար մեջ, հայ մարդու գիտակցության մեջ, որտև առանց արևի իսկապես կյանք չկա, իսկ կյանք արարել է Արարիչ, Ար Աստված, այսպես միահուսվում են իրար հետ, ինչ որտեղ շատ հետաքրքիր է, երբ որ տրամաբանում ես, զգում ես, որ կապը Արարչի և արևի ինչ որտեղ կան, և հայ մարդը զգացել է դա, ու արևը իր համար դարձրել է պաշտամունքի առարկա, իսկ հետո տեսնում ենք, որ արևի պաշտամունքը ինչպես իր հետ տանում է, արևը ոչ միայն պաշտել, այն նաև խորհրդանիշները նրա համար ստեղծել, խաչը, սվաստիկան, աստղաձև, դա ինչ-որ խորհրդանիշներ, արևը անսահման է, չէ, նայում ես արևի ճառագայթները անսահման են, նույնն է նաև խաչի պարագայում, խաչի թևը ինչքան ուզում ես շարունակի, անսահմանություն է, նույնը սվաստիկան, ինչքան ուզում ես թևը շարունակի, նույն բանն է ստացվում, պաստորին այս խորհրդանիշները, ոչ միայն սրանք երկրաչափական պատկերներն են, բայց երկրի վրագույցուն ունեցող Արագավազ կենթանին ձին նույնպես խորհրդանիշ է համարել Արեգակի կամ Ար Աստծո ձին, արծիվը, առյուծը, ինչքան հզոր կենթանի կա, բոլորը համարել է Արեգակի կամ Արի Արեգակի խորհրդանիշներ։ Արևը մեկ այլ խորհրդանիշ է մեզանում, չգիտեմ այլ ժողովրդների մեջ ինչպես է ընդունված, մենք երթվում ենք արևով, ժողովրդախոսակցական այդ երթումները մեր։ Ոչ մի ժողովուրդ արևով երթվելու այնքան օրինակներ չունի, որքան մենք, եւ որ ժամանակվանից է այդ ավանդույթը, դա միշտ կա, միշտ եղել է, անգամ մեր պատմագրության մեջ կա այդ արևի մասին մեր խորհրդանշական դրդագրավոր ժամանակները, այո, դրդագրավոր արդեն ունենք, իհարկե եղել է, եթե մենք արևի պաշտամունք ենք ունեցել, տաճարներ ենք ունեցել արևի, բնականաբար պետք է նաև դա ունենանք արևով երթվելու։ Եվ նաև անեսքի ժամանակ շատ հետաքրքիր է, չէ՞, արևը թաղեմ ասում են փաստորեն, անեսքի ժամանակ էլ, այսինքն ինչքան իրանց համար արևը մեծ նշանակություն է ունեցել մեր նախնիների համար, նաև գնացող ցեղն է իր հետ արևաստո պաշտամունքը տարել իր հետ, որ ասում ենք հեռացան ցեղերը Հայաստանից գնացին, նրանք էլ էին տարում արևաստո պաշտամունքը, տարբեր ձևերով էր գնում, օրինակ Եգիպտոս գնացել է, ասենք երևի այդպիսի ես հոդված ունեմ, Եգիպտոսի հայթագուհիները, Միտանիի մեջ այդ մասին շատ եմ խոսում, երբ որ հարց էին գրում Միտանի, դե Միտանին հայկական պետություն է, ես այդպես եմ կարծում, երբ որ հարց էին գրում Եգիպտոս Միտանուհիները, իսկ նրանք հրճակված են ես գեղեցկությամբ ամբողջ առաջավորասիայում, ես կարծում եմ, որ Խուրի բառը, Խուրի ենք ասում, Խուրի Միտանի, այդպես Խուրի փերին հենց գալիս է դրանից, սեմական աշխարհում ընդունված այդ Խուրի բառը հենց գալիս է այդ անունից, Խուրի անունից, Խուրի անունից, երբ որ նրանք գնում էին, բնականաբար իրենց հետ տանում էին նաև իրենց աստվածների պաշտամունքը, և ընդեղ սպասարկողներ, նրանց սպասավորներ, կրոնավորներ, մի խոսքով իրենց հետ տանում են տարբեր ձևերով, մուտք էր գործում նաև շրջակա տարածքներ, արևի, Ար Աստծո, ընդեղ արդեն Արը Ռա է դարձել, շրջվել է, այդպիսի բաներ շատ են լինում, Ար, Ռա, կամ Արա է եղել, Արան ընկել է, հետո Ռամ տեսնում ենք Հնդկաստանում, Արամն է ընդեղ, էլի Ան ընկել է, Ռա, Ռամ, մի խոսքով Արը տարբեր ձևերով ներկա է բոլոր հնդեվրոպացների, արիական բոլոր ցեղերի մեջ։ Հետաքրքիր է, երբ է Արը որպես
Արարիչ ասեմ կամ գերիշխող Աստված իր դիրքերը զիջել, որովհետև դիցարանում մենք տեսնում ենք հայկական դիցարանի մասին է խոսքը հնագույն, տեսնում ենք արդեն Արամազին եւ մյուսներին, նաեւ այդ մասին խնդրում եմ։ Ուրեմն Միտանի Աստվածների մեջ մենք հանդիպում ենք Վահագն Աստծո, այնտեղ Աստվածներ կան, որոնց անունները մեզ հիշեցնում են հետագայի հայկական Աստվածների անունները։ Իսկ դա երկրորդ հազարամյակն է։ Փաստորեն գրավոր հիշատակված մենք արդեն ունենք այլ Աստվածների անուններ. Վարունա, Միտրա, այս բոլոր անունները հետո Հնդկաստանում են դրանք նաև այդ անունները հանդես գալիս, Վարունան, Միտրան այնտեղ։ Փաստորեն երկրորդ հազարամյակից արդեն այլ աստվածներ կան, բայց այնքան հին են, այնքան խորն են, որ չենք կարող ասել այսպես վստահորեն, հստակ չես կարող ասել, երբ է Ար Աստվածը, բայց Ար Աստվածը ընդհանրապես չնայած զիջել է իր դիրքերը, բայց միևնույն է, ինքը կա։ Մեր հոգևոր ընկալումներում ինքը միշտ ներկա է, միշտ կա։ Իսկ ասել, թե երբ է իր հատկանիշները զիջել մյուս աստվածներին, Արամաստին, Միհրին, Վահագնին, Խալդին եւ մյուսներին, հնարավոր չէ։ Պարզապես գրավոր աղբյուրները երկրորդ հազարամյակից արդեն այլ աստվածների մասին խոսում են։ Փաստորեն ցավալին այն է, որ գրավոր աղբյուրներ չկա, չեն կարող ասել։ Խնդրում եմ մեկ անգամ եւս հիշատակեք արիական աստվածներին։ Արիական աստվածները Միտանիում պաշտվող աստվածները, որոնց մասին արդեն ասեցի, Միտրա, Վարունա, հիմնականում, եթե շատ հետաքրքրվողներ կան, նրանք կարող են Միտանի հայոցնագույն պետությունի աշխատանքը բացել նայել, այնտեղ այդ աստվածների մասին շատ-շատ եմ խոսում։ Դրանք հենց համարվում են արիական առաջին աստվածները, որոնք մեզ հայտնի են։ Հետագայում գիտենք, որ դա շարունակվեց այսպես։ Այնտեղ իհարկե սեպագրերի կարդալու բան կա, որ ճիշտ չեն կարդում սեպագրերը, անունը ճիշտ չի հնչում, այնուամենայնիվ դրանք բոլորը ինչ որ ընթերցվում է, ինչ որ կարդում են Միտանի աստվածները, դրանք բոլորը արիական աստվածներ են, որտեղ Միտանին ինքը հայկական պետություն է եղել, իսկ եթե հայկական է, բնականաբար պետք է ասենք հնդեվրոպական կամ արիական, որտեղ այդպիսի տեսակետ գոյություն ունի, որ իբր թե Միտանիում վերնախավը արիական էր, իսկ ժողովուրդը ոչ հնդեվրոպացի, բայց այստեղ ոչ հնդեվրոպացի չկա, ոչ արիացի չկա, հայկական լեռնաշխարհում ապրել են հիմնականում միայն հայեր, մինչև սեմական ցեղերի գալը, իսկ սեմական ցեղերը այս տարածքներում հայտնվեցին ակադի ժամանակ, երրորդ հազարամյակ, երրորդ հազարամյակից սկսած մտնել հարավային շրջանները, հարավային մասը հայկական լեռնաշխարհի, այդ ստորին միջագետ, վերին միջագետ, այդ տարածքներում հայտնվեցին երրորդ հազարամյակում փաստորեն նրանք, մինչև այդ այստեղ ապրում էին միայն հնդեվրոպացիներ, միայն արիական ցեղեր։ Իսկ Նեմրութը որպես պանթեոն երբ է ստեղծվել, հնագույն աստվածների պանթեոն որպես։ Նեմրութը որպես սրբավայր ավելի ուշ է ստեղծվել։ Փաստորեն մեր թվակության սկզբներին է ստեղծվել։ Բայց շատ զարմանալի է, որ այնտեղ Կոմագենի թագավորը, որ հայկական թագավորություն էր հիմնականում, հայկական աստվածների արծաններն է դրել։ Շատ մեծ հսկայական, դա շատ տպավորիչ է իհարկե։ Եվ շատ հետաքրքիր է, որ ինքը դա մտածել է, որովհետև մինչև այդ մենք ընդհանրապես տեղեկություն չենք ունենա այդ մեր այդ աստվածների կերպարի մասին հատկապես։ Իհարկե այդ աստվածները հազարամյակների պատմություն ունեն նրանց պաշտամունքը, բայց դա փաստորեն 2000 տարի առաջ է դրվել այդ արծանները։ Այնուամենայնիվ գտնում ենք, որ դրանք ինչ-որտեղ մեզ ներկայացնում են մեր աստվածներին իրենց պատկերներով։ Ուշ ժամանակաշրջանի աստվածներ են դրված, արծանները կառուցվել են ուշ ժամանակ։ Որպես նյութական վկայություն այսպես ասած։ Այո, ընդհանրապես միայն դա, բայց շատ ներկայանալի են ու շատ հզոր տեսք ունեն։ Փաստորեն Տիկին Տերյան, մինչ այժմ մեր զրույցը ոչ նյութական մշակույթի ծիրում էր։ Մենք ներկայացնում ենք Հայաստանը որպես առողջագործության երկիր եւ խոսում ենք ոչ նյութական մշակույթի մասին փաստորեն։ Այսինքն դուք հիմնավորում եք մինչ այժմ, որ Հայաստանը առողջագործության կենտրոն է եւ ուզում եմ ոչ նյութականի մասին նաեւ փորձենք խոսել։ Ինչ է ստեղծվել այստեղ մեր հայկական լեռնաշխարհում կամ հայկական բարձրավանդակում, որը հավաստում է ձեր ասած ոչ նյութական մշակույթի նյութական ներկայությունը։ Եթե Ար Աստծո պաշտամունքը վկայող որևէ շինություն կառույց չի պահպանվել, գոյություն չունի, ապա փորձենք ինչ-որ նյութական այլ տարժեր փնտրել։ Ես ձեզ հուշեմ, թեկուզ սվաստիկան։ Լավ, մենք խոսեցինք, որ Ար Աստծո պաշտամունքի հետքերը տեսնում ենք նյութական մշակույթի մեջ խաչի, սվաստիկայի եւ ուժեղ կենդանիների մեջ փաստորեն, որպես խորհրդանիշներ են դրանք հանդես գալիս։ Իսկ սվաստիկայի մասին խոսենք, որտեղ շատ աշխարհի բոլոր ժողովուրդները ինչ որտեղ հետաքրքրված են սվաստիկայով, աշխարհի տարբեր ծայրերում հայտնաբերվում են սվաստիկայի պատկերներ։ Սակայն սվաստիկայի պատկերով հնագույն պատկերները հայտնաբերվել են Հայաստանում, դրանք մեր ժառանգապատկերներն են, որոնք մենք թվագրում ենք երրորդ
հազարամյակ, 4 հազարամյակ, մինչև 5-րդ հազարամյակ, բայց կան նաև տեսակետներ, որ դրանք 10,000 տարվա պատմություն են, 9,000 տարվա պատմություն են, այսինքն շատ հին են մեր ժառապատկերները։ Ընդ որում մեր ժառապատկերներում հանդիպում ենք սվաստիկայի և աջ թեքումը և ձախ թեքումը։ Իսկ աջ ու ձախ թեքումը գիտենք, որ համարվում է, իբր թե աջ թեքումը բարի նշան է, ձախ թեքումը բացասական, չար ուժերի խորհրդանիշն է։ Մի խոսքով, ես կարծում եմ, և աջ թեքումը և ձախ թեքումը դրանք երկու հակադիր ուժերի միասնության ու պայքարի իմաստը ունեն, այսինքն աջ ձախ, բացասական դրական, ին, յան, այդ ուժերի պայքարն է փաստորեն այդտեղ արտացոլված։ Իսկ սվաստիկա բառի բացատրությունը գիտենք, որ ընդհանրապես ընդունված է ասել, որ դա սանսկրիտ նշանակում է լավ լինել, բարի լինել եւ այլն, բայց իմ ուսումնասիրությունները ինձ հանգեցրին մի եզրակացության, որ դա կարելի նաեւ բացատրել այդ ձևով։ Նորից բառը բաժանում ենք երկու մասի՝ սու եւ աստի։ Պաստորեն սուն նշանակում է սվար բառը ունենք հնդեվրոպական լեզուներում, որոնք լույս, արև են նշանակում, լույս եւ արև։ Իսկ լույսի, արևի աստվածը գիտենք, որ արարան է, արարիչն է, այսինքն աստված ընդեղ սու նշանակում է լույս, արև, եւ աստի, աստին աստվածն է արդեն, ուրեմն լույսի, արևի աստծո խորհրդանիշ։ Ես այդպես կարող եմ բացատրել եւ կարծում եմ ինչ որտեղ շատ խորհրդանշում է հենց արևի պաշտամունքը, ուրեմն սվաստիկա նշանակում է լույսի, արևի աստված։ Իսկ արեգակի հավերժության նշանը երբ է հայտնվել մեր ժառապատկերներում։ Նորից նույն ժամանակաշրջանը կարող ենք ասել, այնտեղ ժառապատկերներում եւ արևի խորհրդանիշը կա, եւ խաչը կա, եւ սվաստիկան կա, բոլոր խորհրդանիշները մենք հանդիպում ենք մեր ժառապատկերներում։ Իմիջիայլ մեր ժառապատկերները շատ լայն ուսումնասիրության կարիք ունեն, նրանք իսկապես շատ բան կարող են մեզ տալ, նույնիսկ ասում ենք, որ նա կարծես թե գրային ինչ-որ մի համակարգ է այնտեղ, որը պետք է ընթերցել, եւ իսկապես հիմա զբաղվողներ կան, փարքաստո տեսնենք ինչպես կավարտվեն այդ բոլոր ուսումնասիրությունները։ Դուք ասացիք նաեւ, որ ուժեղ կենթանիներ, նաև թռչուններ պահպանվել են այդ խորհրդանիշների մեջ, խնդրեմ նաև դրանց մասին։ Ուրեմն որպես բնության մեջ հանդիպող օդում, ցամաքում, որքան ուժեղ կենթանի կա, հայ մարդը դրանք համարել է առ աստծո խորհրդանիշ, ինչպես որ ձին, առյուծը, ցուլը համարվում էին աստծո խորհրդանիշ երկրի վրա, օդում սավառնող արծիվը, որ ամենահզոր թռչունն է, նույնպես համարվել է արարիչ, առ աստծո խորհրդանիշը, որը տեսնում ենք շատ գերբերի վրա, շատ խորհրդանշաններում, շատ շատերն են օգտագործում, հատկապես արծվի նշանը, նաև առյուծի նշանը, բոլոր համարյա արծիվը, առյուծը շատ պետություններ իրենց զինանշանների վրա, այսպես ասած, օգտագործում են։ Մենք նույնպես օգտագործում ենք, իհարկե, որը բնականաբար պետք է բնական համարել։ Մասնագետները ասում են, որ մեր ժառապատկերներում առավել հաճախ հանդիպում է առյուծը։ Նաև առյուծը, իհարկե։ Կարծում եմ, հետաքրքիր կլինի մեր ունկնդիրներին, եթե դուք փորձեք ներկայացնել նաև հայկական լեռնաշխարը որպես արյական ցեղերի հայրենիք։ Այստեղ բազմաթիվ ցեղեր են եղել։ Այո։ Շումերներ, հնդիկներ, հույներ, այո, եւ այլն։ Խնդրեմ, հակիրճ նաև դրանց մասին։ Ուրեմն ասացինք, որ հայկական լեռնաշխարը առաջագործության երկիրն է, այստեղ մարդը արարվել, ընդ որում մարդը ոչ թե ընդհանրապես, որովհետև երկու տեսակետ կա, ասում են ամբողջ մարդկություն, աստվածաշունչ հետո այդպես է ներկայացնում, չէ՞, ամբողջ մարդկության վերածննդի երկիրն է, մարդկության ստեղծման երկիրն է, սակայն իմ կարծիքով հայկական լեռնաշխարը միայն արիական ցեղի, միայն հնդեվրոպացիների հայրենիքն է, այստեղ ստեղծվել է, ես մի քիչ առաջ ասեցի, եվրոպոյի մարդաբանական տեսակի մարդը, որը արմենոիդը մտնում է եվրոպոյիդի մեջ, ես արմենոիդի ժամանակ չասեցի, բայց հաճախ փորձում են արմենոիդ նույն անունը շահարկել, որ չի կարելի ինչ-որ ժողովրդի անունով դա կոչել, եւ առաջավոր ասիական տիպ են նաեւ, կամ ասիրոիդ տիպն են առաջ քաշում։ Հիմա արդեն կովկասոիդ են ասում։ Այո, այո, բայց բնականաբար մենք մենք կովկասի չենք։ Իհարկե, մենք բնականաբար կովկասի չենք, որտեղ կովկասյան ցեղերը բացառապես ուրիշ հենք ունեն։ Մեր հայրենիք հայկական լեռնաշխարն է, իսկ մենք ապրում ենք հայկական լեռնաշխարի հյուսիսարևելքում ընդամենը։ Այո, ոչ կովկասցի ենք, ոչ էլ հարավ կովկասցի, ինչպես հիմա ասում են։ Պետք է դրա դեմ պայքարել իսկապես, որտեղ Կովկասի չենք։ Շատ հետաքրքիր մի բան այս պահին հիշեցի, որ
աշխարի Բերոսոսը հնագույն պատմիչներից մեկը, որի աշխատանքից շատ քիչ հատվածներ են պահպանվել, հիմնական Հոսեփոս Փլավյոսի աշխատության միջոցով, որպես մարդու փրկության երկիր հիշատակում է Հայաստանը։ Առասպելները կան, որ երբ որ աստվածները որոշում են մարդկային ցեղը բնաջնջել եւ այլ աստվածաշնչի նախ օրինակները կան, այնտեղ երբ որ Քսեսիթրոսը, Բերոսոսի հերոսը, որը պետք է փրկվի աստվածների կամքով, Նոյան տապանի նման ինչ-որ բան է սարքում, այդպես եւ երբ հարցնում է որտեղ գնամ փրկվելու համար, ասում է աստվածների երկիր։ Իսկ երբ որ արդեն հասնում են աստվածների երկիր, ամեն ինչ պատրաստվում է, ասում է իջեք, որտեղ ենք, ասում է Քսեսիթրոսը աստվածներին, հարցում է որտեղ ենք, ասում են Հայաստանում եք։ Այսինքն Հայաստանը միշտ եղել է մարդկանց գիտակցության մեջ ոչ միայն առաջագործության երկիր որպես, այլ նաեւ աստվածների երկիր, եւ որտեղ իրավունք ունեին ապրելու միայն աստվածները, նախ աստեղ աստվածներն են ապրել, իսկ հետո նաև աստվածների կամքով անմահություն ստացած մահկանացուները։ Դրանցից մեկը, ինչպես գիտենք, Սուտրոսն է, Էդվորդ նաև Զիուսը դրա է որպես հանդես գալիս, Գիլգամեշը գիտենք ինչի համար էր պայքարում, գնում էր անմահաների երկիր, այնտեղ անմահություն ձեռք բերելու համար, որտեղ մահից շատ էր վախենում, Նոյը նույնպես փրկվեց Արարատի երկրում։ Մի խոսքով, Հայաստանը փաստորեն իսկապես ոչ միայն առաջագործության երկիրն է, որտեղ արարվել է մարդը, այլ նաև մարդու փրկության վայրն է։ Ուրեմն ինչ որտեղ այս երկիրը նաև սրբազան օրենքների երկիր է։ Այո, հիմա ուզում եմ դրան հասնենք, որ ուրեմն Արարատը երկիրը, որը հիշատակվում է Շումերների մեջ, նրանք հիշում են, որ իրենք այդ երկրից են եկել, որը սրբազան երկիր է, սրբազան օրենքների, սրբազան ծեսերի, լեռների երկիր է։ Փաստորեն ամեն ինչ տանում են նրան, որ իսկապես առաջագործության երկիրը այս երկիրն է։ Իսկ այդպիսի երկրում ովքեր պիտի ապրեին, այդ սրբազան օրենքներով ապրող երկրում ովքեր պիտի ապրեին, Աստծո հետ ինչ որտեղ կապ ունեցող մարդիկ, չէ՞, հասարակ մահկանացուն, Բերոսոսի օրինակ ինչու բերեցի, երբ որ ջրհեղեղը ավարտվում է, ջրերը հետ են քաշվում, ուրեմն այն Քսեսիթրոսին վերցնում են աստվածները, թույլ են տալիս բնակվելու այդտեղ, որտեղ փրկությունը գտել էին, իսկ մյուսներին ասում են՝ դուք հետ կվերադարձեք Բաբելոն, ոչ մեկին թույլ չեն տալիս ապրելու այդ երկրում, Հայաստանում, Արարատում, Արարատի երկրում։ Այսինքն այստեղ իրավունք ունեին ապրելու միայն սրբազան օրենքներով ապրող մարդիկ, ընտրյալները։ Այո, ընտրյալները, մի խոսքով այսպես ասած, ցա Շումերների պարագայում, իսկ հնդիկների, իսկ հնդիկները բնականաբար ասացինք, որ հայկական լեռնաշխարհի ցավոք, չգիտեմ ցավոք ասեմ, թե ինչ ասեմ, անընդհատ հոսք է եղել մարդկային։ Կարծես թե մենք միշտ գեներ, մշակույթ տվել ենք աշխարհին, անընդհատ այստեղից մարդիկ գնացել են։ Հնդիկները գնացողներից մեկն էին, որոնք 2-րդ հազարամյակում գնացին, այնտեղ տեղավորվեցին, պետություն ստեղծեցին, առաջիններից մեկը իրենք են, հետո իրանցիները մի փոքր տեղաշարժ կատարեցին իրանական ցեղերը եւ հայտնվեցին այսօրվա այս տարածքներում, որտեղ այս տարածքները միջև իրենց գնալը բնակեցված էին եղել դրավիդներով, դրավիդյան ցեղերով։ Այնտեղ Էլան պետություն գոյություններ, որը նույնպես դրավիդներ էին, այնտեղ մարդաբանական տեսակը ուրիշ է իրենց։ Ես այսօրվա Պարսկաստանում, Իրանում դուք կտեսնեք այդ ցեղին շատ ներկայացուցիչներ։ Ես կուզեի ճիշտ ասած Իրանի եւ իրանցիների մասին դուք մի քիչ ավելին ասեիք, որովհետեւ ըստ իմ իմացած տեղեկության իրանցիները որպես արիացիների ժառանգորդներ շատ պատկառանքով են իսկապես խոսում իրենց արմատների մասին, նաև մեր մասին, գնահատելով, արժևորելով, պահպանելով։ Դա հավանաբար գալիս է նաև նրանից, որ ոչ միայն հնագույն ժողովուրդ են, ոչ միայն հնագույն քաղաքակրթություն ունեն, այլև իրենց պետականության կուլտուրան է շատ հին։ Այո, դրա կարողացան պահպանել 2500 տարի եւ ավելի, նրանք իրենց պետականության շարունակականությունը երբեք չեն կորցրել, դա նաև այդ մասին է խոսում։ Այնպես որ ես խնդրում եմ Իրանի արիացիների մասին։ Դա դուք ճիշտ նկատեցիք, իսկապես իրանցիներին հաջողվեց պահպանել իրենց պետությունը։ Նրանք փաստորեն մայր ցեղից, հայկական լեռնաշխարից, ինչպես ասեցի, փաստորեն 2-րդ հազարամյակի վերջերին նրանք տեղաշարժ կատարեցին եւ այնտեղ արդեն 5-րդ դարում մեր թվագությունից առաջ նրանք ստեղծեցին նրանց Աքեմենյան պետությունը, հետո արդեն այդպես փաստորեն իրենց պետությունը նրանք կարողացան պահպանել։ Դա չգիտեմ ինչով կարելի է բացատրել, միգուցե նրանով, որ մի քիչ իրենք ծայրամասում էին, հետո ցավոք էստեղ ստեղծվեց Բյուզանդիան, հետո Հռոմեական կայսրությունն էր նախ, հետո Բյուզանդիան, մենք արանքում հայտնվեցինք, բայց չգիտեմ այստեղ նաեւ կրոնը դեր խաղաց, ինչ որտեղ չեմ կարող ասել։ Ամեն դեպքում մենք պարտիկներից քիչ չենք դուժել, խնդիրը դա չի,
մասին չեմ ուզում ասել, այլ պարզապես որ իրենք կարողացան իրենց արմատներին քան հավատարիմ մնալ։ Պահպանեցին, չնայած անգամ կրոնի մահմեդականություն ունենալով հանդերձ իրենք հիշում են, որ իրենք արիական ցեղեր են եղել, այո, բայց այդ արիական ցեղ լինելը մեզ համար ինչ որտեղ ասում եմ նշանակություն չուներ, կարծես թե մենք ինչ որ ապրում ենք հենց այդ տարածքում, որ արիական տարածք է, եւ դրան ուշադրություն չէին դարձնում առանձնապես։ Հերացողները ուշադրություն դարձնում էին, բայց մենք ուշադրություն չէին դարձնում դրան։ Հիմա իրանցիներն էլ պահպանեցին, նոք Դարեհը իր արձանագրության մեր գրում է, Դարե արի, արիներից սերված, բայց մեր որ հայթակավոր այդպիսի բան կգրի, որ ինք արիներից սերված, ուղղակի արի մարտի կամ իհարկե մեր պատմագրության մեջ էլ կան, բայց արիներից սերված, դա հետո նույնիսկ հայերը սկսեցին իրենց արիները անվանել, ուրիշներին անարի էին համարում, իրենց արի էին համարում, մեր պատմիչները նույնպես սկսեցին իրենց հետևել, չգիտեմ ինչու, մոռանալով, որ հենց իրենք են արիական ցեղի հիմքը, նախահայրենիքը, այո, իսկապես պարսիկներին հաջողվեց, բայց այսօր ես նայում եմ պարսիկների մարդաբանական կերպարի մեջ արիներ քիչ են մնացել ինչ որտեղ, նրանք մարդաբանական տեսակետից կարծես շատ են փոփոխության ենթարկվել, բայց կա մեջները, կա հոգևոր խաչասերները շատ, այո, շատ մարդաբանական կերպարը իհարկե կա, պահպանել են, դեն շատ են բնականաբար, միլիոններով կան այնտեղ, բայց որպես պետական քաղաքականություն նրանք պահպանեցին, այո, վերաբերմունք ունեն այդ ամենի նկատմամբ, շատ պատիվ իրենց, իհարկե մենք սովորելու բան ունենք իրանցից։ Իսկ Հունաստանը, դե Հունաստանն էլ ինչ որտեղ չի ասի պարսիկների նման իրենք կարողացան պահպանել, մենք քիչ ավելի չգիտեմ ինչի իրենք, իհարկե այդ արիականության իրենք այդքան ուշադրություն չեն դարձնում, կարծես իրենք էլ իհարկե մշակույթ քաղաքակրթություն ստեղծեցին, բայց մեծ ուշադրություն չեն դարձնում, ներքան տխուր է Հունաստանի, այո, նրանց ես քաղաքական վիճակը նկատի ունեմ, ժողովրդի ինքնագիտակցությունը, այո, ճիշտ է, եւ այդ բոլորը գալիս է ուժեղ պետություն ունենալուց, պետություն երբ որ ուժեղ եղավ, քաղաքականությունը գաղափարախություն ունեցավ, իսկ նրանք գաղափարախությունը իրանցիները պահպանել չնի իհարկե, այդ գաղափարախոսությունը հիմա էլ կա իրենց մեջ, այ դա է ամենակարևորը, աշխարհին այդպիսի քաղաքակրթություն տված երկիրը այսօր ինչ վիճակում է, այո, շատ հույների խղճալի է, բոբալի, այո, այո, շատ, շատ, ինչպես որ մենք ինչ որտեղ նաև, չնայած մեր մեջ էլ գիտակցողներ կան, շատ կան, բայց մեր վիճակներ վիճակ չէ այս պահին, չէ, ինչ որտեղ մեր վիճակն է ստիպել, որ այսօր այս թեմայով մենք խոսենք, մենք իհարկե հաղորդումը դրանով կեզրափակենք, բայց հիմա խնդրում եմ նաև հակիրճ Մեծ Բրիտանիայի եւ Գերմանիայի մասին, որպես արիացիների հայրենիք այսպես կոչված։ Տեսեք, բրիտանացիները կարողացան, այնտեղ է շատ խառնակություններ, այսպես ներխուժումներ, բայց կարծես թե հիմնականում իրենք իրենց հնդեվրոպական ցեղերի մեջ էր պայքարը գնում, տեսեք բրիտներն էր այնտեղ, ազգություններ էր կար, բայց այդ բոլորը հնդեվրոպացիներին, հետո նես Գերմանիայից անգլոսաքսերը ներխուժեցին, էլի հնդեվրոպացիներին, իրենց մեջ էլ պայքար էր գնում, բայց ամեն դեպքում իրենք կարողացան ստեղծել պետություն այսօրվա, բայց գիտեք ինչ, երբ որ հազարամյակների պատմություն ես վերցնում, դու չգիտես ինչ կլինի հետո, ստեղծվում են, ինչքան պետություններ մեր հարևանությամբ, հենց հայրիս հարևանությամբ, որքան պետություններ են ստեղծվել ու անհետացել, հիմա այսօր կա Անգլիան, բայց չեմ կարող ասել ինքը այն հզոր պետությունն է, որ 17-րդ դարում էր, այնպես որ ամեն ինչ ծնվում եւ մահանում է, հիմա ես չգիտեմ ինչ ասեմ, բայց գերմանացիների մասին նրանց մոտ ոգին ավելի բարձր է իմ կարծիքով, գաղափարախությունը ինչ որտեղ, հատկապես դե գիտենք 20-30-ական թվականներին արիականությունը ինչպես մտավ գերմանացիների մեջ, դա իրենց երևի մի 100 ամյակ կպահպանի այդ գիտակցությունը, որ իրենք արիական ցեղի ներկայացուցիչներ են, բայց շատ հետաքրքիր է, որ հիմա իրենք իրենց հետ են նայում նորից իրենց նախահայտնիկն են փորձում տեսնել, ով են, ինչ են իրենք, հա իրենք արիական ցեղեր են, բայց չէ՞ որ այնտեղ իրենք հայտնվել են ինչ որ մի ժամանակաշրջանում, բայց որտեղից են հայտնվել, եւ հիմա իրենք հետ են նայում, եւ այստեղ պիտի մեր խնդիրը որն է, որ մենք կարողանանք իրենց ներկայացնել իրերի պատմությունը այնպես, ինչպես կա, այ մենք հիմա շատ մեծ գործ ունենք անելու, հայ պատմաբաններս, հայ լեզվաբանները, որ կարողանանք ներկայացնել պատմությունը այնպես, ինչպես կա, որ ես հանդիպել եմ գերմանացիների, որոնք ուղղակի հիացած են Հայաստանով, իրենց պատմությամբ, հատուկ գալիս են Հայաստան, որ տեսնեն, իրենք կարդում են արդեն իրենց գրքերը, ինտերնետը հիմա փառք Աստծո շատ բան կա, այնտեղ կարդում են, մի խոսքով իրենք էլ հետաքրքրված են, այնքանով որ հետո Եվրոպայի ժողովուրդներից այսօր իրենք շատ մեծ պետություններ են, Գերմանիան, Ֆրանսիան, Անգլիան, շատ բան կարող են անել, այո, շատ բան կարող են անել, ընդ որում երեքն էլ
հնդեվրոպական ազգերին, արիական ազգերին, որոնց նախահայրենիքը գտնվում է Հայաստանում։ Եվ սա չօգտագործել ուղղակի մեր կողմից հանցագործություն պետք է լինի։ Մենք պետք է կարողանանք իսկապես օգտագործել։ Շատերը կա, որ ժխտում են, չեն ուզում, հասկանալի է, բայց կան նաև մարդիկ, որոնք հասկանում են, չնայած գիտենք, որ համաշխարհային կառավարում գոյություն ունի, որ շահեր են այնտեղ ոտնահարվում։ Հայրենիքը ես ավելի այսպես ճիշտ ուղղորդելու համար ուզում եմ այսպեսի հարց տալ, թե ինչու հատկապես 20-րդ դարի վերջերին և 21-րդ դարի սկզբներին ժողովուրդներ, ազգեր փորձեցին այդպես հետամուտ լինել իրենց արմատները որոնելու, փնտրելու, հստակեցնելու հարցում, ի՞նչն էր պատճառը։ Նախ ինֆորմացիան հիմա շատացավ, հետո արդեն պետությունը ստեղծվում է։ Պետություն ստեղծման ժամանակ գաղափարախոսություն է պետք, չէ՞։ Ինչ որ իրենց պետք է իմանալ, ով են իրենք։ Բայց այդ պետությունները, օրինակ եվրոպական պետությունները վաղուց ստեղծված են, բայց եվրոպացիների մեջ կան մասնագետներ, որոնք գնում են դեպի իրենց արմատները, ի՞նչն է նրանց ստիպում։ Սովորական մարդուն հատուկ հետաքրքրասիրությունը, մարդը երբ որ ծնվում է, գիտակցության է հասնում, իրեն հետաքրքրում է, ով է ինքը, ովքեր են իր ծնողները, ծնողներից հետո ովքեր են պապեր, տատերը, եւ այդպես տոհմածարեր, կենածարեր, չգիտեմ, կազմվում են, ուրեմն մարդկանց հետաքրքրում է, չէ՞ բոլորը։ Ոչ բոլորին, բայց շատ մարդկանց հետաքրքրում է, նույնն էլ նաեւ ազգերին, նաեւ ժողովուրդներին, բոլորն են հետաքրքրված իրենց անցյալով, եւ այստեղ մենք շատ բան ունենք իսկապես անելու։ Հատկապես ինչ հատկապես գրենք մեր պատմությունը ինչպես որ կա, հենվելով հենց իրենց գրավոր աղբյուրների վրա, իրենք էլ են, չէ՞, երբ որ հետ են նայում, իրենց գրավոր աղբյուրների հիմա վրա են հետ նայում, հենց այնպես չի, ուրեմն դա գրավոր աղբյուրները մենք պետք է կարողանանք օգտագործել։ Իսկ էթնիկ այս տեղաշարժը, որ սկսվել է մեր երկրից հատկապես ավելի քան 20 տարվա ընթացքում, միշտ էլ եղել են, հասկանալի է, բայց ուրիշ ենթատեքստ ունի, իսկ այսօրվանը, այս ֆոնի վրա ինչպես եք դիտում և գնահատում որպես պատմաբան, ասենք ինչն է այսօր գրավում գայթակղում նրանց դրսերում, սակավամարտ մեր հանրապետությունից այսքան մարդ է հեռանում, սրանք գնում են, որ իրենց հայությունը պահեն դրսերում։ Իհարկե ոչ, դա ամենացավոտ հարցն է այսօրվա, որ պետք է բոլորին հետաքրքրի, վերևից մինչև ներքև, բայց այնուամենայնիվ այսօրվա համար մարդիկ գնում են իմ կարծիքով ոչ թե տնտեսական իրավիճակից ելնելով, այլ քաղաքական իրադրությունից, ինչ որտեղ մարդիկ ստեղ իրենց կարծես պաշտպանված չեն զգում։ Շատ դեպքեր ենք տեսնում, երբ որ անարդարություններ են լինում, չնայած մի քիչ բարդ է ասել ինչ որ անարդար մի բանի համար վեր կենաս գնաս հայրենիքդ լքես, բայց կան այդպիսի մարդիկ, որոնք հոգնել են արդեն պայքարելուց, ինձ թվում է ինչ որ փոփոխությունը պետք համակարգային, հատկապես մեր ղեկավարները հատկապես պետք է շատ լավ իմանան իրենց պատմությունը։ Ես կարծում եմ, յուրաքանչյուր մարդ, ով իր թեկնածությունը դնում է ինչ-որ ղեկավար պաշտոնի համար, պետք է նախ հայոց լեզուն հրաշալի իմանա, որ չխոսի բարբարով կամ ինչ-որ օտար լեզուներով, եւ իր պատմությունը հրաշալի պետք է իմանա։ Բարբարը դեռ ոչինչ, թող բարբարով խոսեն, ժարգոնով չխոսեն։ Այո, պատմությունը, իր պատմությունը պետք է իմանա նաեւ հրաշալի, որ արտասահման գնա թանգարաններում հայկական ինչ-որ բան տեսնի, չզարմանա, որ այս թանգարանում ինչ գործ ունի այս իրը։ Հասկանա, որ Հայաստանը մշակույթի երկիր է եղել, որ հազարամյակներ շարունակ մշակույթ է արտահանել, հայ մարդը անցած տարել է։ Մի խոսքով, վերևից, հատկապես վերևից պետք է ամեն ինչ արվի, պետք է կարողանանք այնպիսի ղեկավարներ ունենալ, որոնք իսկապես ազգայինը վերդասեն ամեն ինչից, որտեվ ֆինանսականը, ֆինանսը, ամեն ինչ կա, կլինի, դա ժամանակավոր բան է, ամեն ինչ պետք է անել ազգի համար, ազգի բարի հաճության, լավ ապրելու համար, որպեսզի քո ազգը կարողանա իր երկրում ապրել, որտեվ մենք այնպիսի ազգ ենք, մենք արժանի ենք իսկապես, որ լավ ապրենք, որտեվ մենք ստեղծում ենք, ոչ միայն մեզ համար ենք ստեղծում, այլ նաև տալիս ենք աշխարհին, մենք չգիտեմ ինչի այդպիսի հատկություն ունենք, չէ՞, մենք կարողանում ենք ոչ միայն մեզ համար անել ինչ որ մի բան, այլ նաև տալ աշխարհին։ Աշխարհի համար ստեղծածը ներեցեք, դա մեր է, չէ՞, ինչպես ցույց է տալիս մեր պատմությունը։ Իսկ ինչպես ցույց է տալիս հայկական լեռնաշխարհի պատմությունը, տեղաշարժերը այստեղ եղել են, շարունակվում են և կանգ չեն առնում, երբ է լինելու սրա վերջը։ Գիտեք, եթե սկզբում գնում էին, հասկանալի է շատ լինելուց, հսկայական տարածքեր Հայաստանը զբաղեցնում, Սև ծովից մինչև միջերկրական Կասպի ծով, այս երեք ծովերի առանցքում հսկայական տարածքի վրա հայկական ցեղեր էին ապրում, եւ դա չէր անդրադառնում այստեղ ապրողների վրա, բայց հիմա արդեն այս փոքր Հայաստանում մենք պետք է կարողանանք ուժ գտնել մեր մեջ, ուժեղանալ, հզորանալ, որտեղ ես չգիտեմ ապագան ինչ որտեղ մի պահ նույնիսկ վախենում ես ապագայի համար, ժողովրդի համար, որտեղ այս թափով շարունակվեց, ես չեմ կարծում, որ շատ լավ պետք է լինի մեզ համար։
թույլերին ոչ մեկը չի սիրում, մենք պետք է հզորանանք։ Մեր պատմությունը մեզ ցույց է տալիս, որ պետք է մենք հզոր լինենք, կարողանանք ներկայացնել։ Մենք ամեն ինչ ունենք հզոր լինելու համար։ Պարզապես ցանկություն է պետք, կամք է պետք եւ համապատասխան մարդիկ են պետք։ Ազգով, ազգի ցավով, ազգի տարապող ցավող մարդկանց միջոցով մենք կարող ենք հաջողության հասնել։ Ուզենամ ավարտել իմ խոսքը այսպես. Հայաստանը, սրբազան այս հողը, հայրենիքն է հայկական արիական հնագույն ցեղի, իսկ այսօրվա հայը անմիջական ժառանգն է այդ ցեղի ու պահապան այս սուրբ հողի։ Եկեք պահպանենք այս հողը, մնանք եւ պահպանենք մեր հողը։ Շնորհակալություն Տիկին Տերյան հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հայրենակիցներ, դուք լսեցիք հայկական լեռնաշխարհը մշակույթի ու քաղաքակրթության հնագույն ակունքներում հաղորդումը։ Մեր ձայնասրահում էր Երևան քաղաքի պատմության թանգարանի հնագույն եւ միջին դարերի պատմության բաժնի վարիչ Անժելա Տերյանը։ Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրենք ձայնագրություն ակունք ռադիոհանդեսից։ Հեղինակ Հասմիկ Գուլակյան։